ձեզ առաջիկ եմ սպասեն քաղաքականության մեջ, որ ակտիվ դերակատարություն։ Ձեր հարցը այսօրվա մասին էր, չէ՞, ես շնորհավորում եմ բոլորիս մեր առաջին հանրապետության 100-ամյակի կապակցությամբ, այսօրը խորհրդանշական օր է, խորհրդանշանական այն առումով, որ մենք շարունակում ենք մեր պատմությունը եւ մայիսյան տոները այսօր եւս մեկ տոնով զարթոնքով ավելացվեցին եւ մենք կարողացանք ապացուցել, որ մեր հայ ժողովուրդը ամբողջ պատմության ընթացքում պայքարով է ապահովել իր զարգացումը, իր առաջընթացը, այսօր այլ երկրում ենք մենք ապրում, այլ մթնոլորտ է ստեղծված եւ այդ մթնոլորտը միանշանակ նպաստելու է այսօրվա եւ քաղաքական ուժերին եւ ողջ ժողովրդին մեր զարգացումը ապահովելու համար։ Առաջիկայում ձեզ սպասենք ակտիվ քաղաքականության մեջ, պարոն Մանյան։ Ես, եթե անհրաժեշտություն լինի, դրա մասին կասեմ։ Ինչպես եք պատկերացնում ձեր գործունեությունը այս զարգացումը։ Ես առաջ եմ որպես օրինակելի քաղաքացի Հայաստանի Հանրապետության։ Շնորհակալություն։